Երիտասարդներս այսօր նույնպես բռնեցինք մեր հայրաքաղաք Գյումրու ճանապարհը, որը մենք գնում ենք Սամվելի և Ալվարդի ամուսնության հարսանեկան արարողությանը մասնակցելու։ Եվ մեզ այնտեղ է հրավիրել Ալվարդի շատ հարազատ բարեկամը, կարելի ասել հորեղբայրը։ Եկել եմ ձեզ շնորհավորեմ ձեր բարեկամներից մեկի կողմից։ Հունանը կնոջ Սոնայի հետ միասին և իհարկե դուք էլ ծափերը իհարկե։ Վարդանի և Էլենայի կողմից գնում ենք շնորհավորենք Ալվարդին և Սամվելին համատեղ գեղեցիկ սուրբ հայկական օջախ կառուցելու կապակցությամբ։ Մենք Ինեսա Green Garden, որտեղ անցկացվում է մեր տիկին Սոֆիկի 70-ամյակը։ Պարուր Անուշ աղբերը, մեծ աղբերը, չի կարողացել ներկա գտնվել իր շատ սիրելի հորեղբոր կնոջ ծննդյան հոբելյանին։ Գրիգորն էլ չի։ Գրիշան էլ չի։ Դե, հա, ասեք էլ, ասեք։ Արա, սա քեզանից է, եմ։ Գեղեցիկ պայք։ Շատ սիրով նայում է, ծանոթ է, ձեր ձենից եմ ծանոթ։ Ուրախացի դե։ Ծիծաղի։ Հոբելյարը բախտավոր լուսավոր աստղի տակ է ծնվել և այսօր նրա 90-ամյակն է։ Հարգանքներս, պարոն Խերունց, ինչպե՞ս եք։ Եվ նրա թոռները, երեխաները, բոլորը ուզում են նրան շնորհավորել ու մեծարել։ Պապա, ով կլինի։ Տորթը ով ա։ Այս մարդը զարմացել է։ Մեծ աղբորը 90-ամյակին ասենք շնորհավոր լինի, հալալ լինի քո 90-ամյակը, որովհետև այս քո ծննդյան օրը մենք սահմանեցինք ռեկորդ։ Այս էլ շատ է սիրում։ Խաչմերուկը անցա, ասի քաշեմ աբոչինը կայնեմ, որ հետ գամ, դու մեզ բորձուր են շարե աբոչինան, հելա բորձուրի վրա։